Նորից վերջերս մտածում էի վերջի ժամանակների մասին, հա, մենք հավատում ենք, որ մենք ապրում ենք վերջի ժամանակներում։ Ինչի, որովհետև երբ որ նայում ենք պարագաներին, երբ որ նայում ենք Տիրոջ ասած խոսքին, երբ որ քննում ենք, տեսնում ենք, որ իրոք ժամանակները վերջի ժամանակներն են, բացի դրանից հոգին է նաև վկայում, որ մենք ապրում ենք վերջի ժամանակներում։ Շատերի հետ խոսում ես, ու երբ որ ինչ-որ բան հատուկ նշում են վերջի ժամանակներից, այդ նշված բաները միշտ ինչ-որ ահավոր դեպքեր են, հա, դեպքեր, որոնք իրոք լինելու են, տեղի են ունենալու, դա վախն է, ցավն է, հալածանքն է, նեղությունն է ու բոլոր մնացած խնդիրները։ Ինձ համար անձամբ վերջի ժամանակները այդ շեշտը չունեն։ Ինձ համար վերջի ժամանակները փառավոր ժամանակներ են, որտեղ վերջի ժամանակները մեր Տիրոջ գալու ժամանակն են։ Ու դրա համար վախի փոխարեն կարիք կա ուրախանալու, սպասելով մեր Տիրոջը։ Որտեղ մենք չենք վախենում նրանից, որ մի հոր մեր հետ կարող է ինչ-որ բան կատարվի, որտեղ ամենամեծ բանը ու կարևոր բանը մեր հետ արդեն կատարվել է։ Աստված մեզ փրկություն է տվել խաչի վրա։ Ու դա անժամ կետ է։ Մենք արդեն վայելում ենք Տիրոջ տված փրկությունը ու Տիրոջ ներկայությունը։ Հիսուս Քրիստոս Տեր է մեր կյանքում, ամեն։ Վերջի ժամանակները այն ժամանակներն են, որ մենք միանալու ենք մեր Տիրոջը ու գալու ենք ու թագավորելու ենք այս երկրի վրա։ Ու հավիտյան էլ Տիրոջից չենք բաժանվելու։ Դրա համար պետք չի ապրել վախով, մտածելով, որ վերջի ժամանակները ահավոր ժամանակներ են։ Այո, վերջի ժամանակները դժվար են լինելու, բայց ոչ են մարդկանց համար, ովքեր սպասում են իրենց Տիրոջը, ճանաչում են իրենց Տիրոջը, կանգնելու են իրենց Տիրոջ հետ, որտեղ Աստված ապահովելու է ու պաշտպանելու է ամեն։ Մենք հաճախ խոսում ենք նրա մասին, որ մենք ծառայող ենք, կամ ծառայում ենք, կամ ծառայենք։ Աստված վերջերս խոսում էր հետս նրա մասին, որ կարիք է, որ հասկանանք, որ մենք նախ զավակ ենք, որդի, ոչ թե ծառա։ Ծառան է միշտ վախենում, որդին միշտ վայելում է իր հոր ներկայությունը, որդին միշտ լսում է իր հոր ձայնը։ Լսում ենք այսօր մենք մեր Տիրոջ ձայնը։ Հիսուսը ասաց, իմ գառները իմ ձայնը լսում են և ճանաչում են։ Այսօր մեր Աստված խոսում է մեր հետ, խոսում է հիմա, խոսում է այս պահին։ Պատերազմը մի օր չի լինելու այն վերջում, մի օր չի լինելու այն հեռու ապագայում, պատերազմը հիմա է ընթանում, ասո ժողովուրդ։ Վերջում, երբ որ կարդում ենք այդ վերջին պատերազմի բախման մասին, կարդում ենք Արմագեդոնի մասին, հա, այո, դա պատերազմի կուլմինացիան է, դա պատերազմի են վերջին այդ պայքարի, վերջին կռվի տեսարանն է, բայց այսօր մենք հոգևոր պատերազմի մեջ ենք։ Այսօր ամեն պա ու ամեն վարկյան մենք կռիվ ունենք տալու։ Ու այդ պատերազմից հնարավոր չի խուսափել։ Վերջերս խոսում էի մի անձնավորության հետ, որը իրեն աթեիստ էր համարում, ասուն հակառակ ու թշնամի մեկն էր համարում, ու կրվում էր մեր եղբայրներից մեկի հետ, ու ասում էր, որ քո Աստված չկա, դու սխալ տեղ ես, ու անգամ հասել էր նրա, որ այդ անձնավորությունը հայհոյել էր ասում, ու ասել էր, եթե կա, թող պատասխանի։ Իրեն պատասխանել էին, բայց ոչ Աստված, Աստված չէ իրեն պատասխանել։ Շատ մարդիկ մտածում են, երբ որ հայհոյում են ասում, վիրավորում են կամ այդ հայհոյանքները երկինքը ասնում, ոչ մի հայհոյանք երկինք չի ասնում, ու հնարավոր չի վիրավորել ի վերջո ասում։ Մարդ իրեն ա վնասում, մարդ իրեն ա ցավացնում, երբ որ այդ դիրքի մեջ ա։ Ու երեկոյան այդ հայհոյանքից հետո հանդիպում էր ունեցել հակառակորդի հետ, գիշերը, ու այդ հանդիպումը վախի հանդիպում էր եղել։ Ինքը չէր կարողացել շարժվել,
Ու Սատանան իրան ասել էր, դու քիչ ժամանակ ունես, քո կյանքը ինձ պիտի տաս։ Ու դրանից հետո վախով եկել էր ինձ տեսնելու ու մյուս մեր ընկերների հետ խոսելու ու ասում էր, ես չեմ ուզում էլ, որ այսպիսի բան լինի իմ հետ։ Ասում էր, ես ուզում եմ սովորական իմ կյանքով, ոնց ապրում էի, տենց ապրեմ, ես սխալվել եմ, ես էլ չպտի ասեի։ Ասի, եղբայր, դու սահման ես հատել, հասկանում ես, դու հատել ես մի սահման, որը չպտի հատեիր, դու հատել ես մի սահման, որից հետո թույլ ես տալիս, որ մոտեցողը քեզ մոտենա, դու հայոել ես ասուն ու հակառակորդը մոտեցել է քեզ, այո, դրանից հետո քո կյանքը կարող է լիովին փոխվի։ Ու ես քեզ ասում եմ, չգիտեմ ինքը քեզ ինչ ասե, բայց դու այսօր հնարավորություն ես քո կյանքը տիրոջը տալու ու ազատվելու այդ վախից։ Այդ պահից հետո ինքը հասկացա, որ ինքը իրոք գտնվում է հոգևոր պատերազմի մեջ, ու ես մի բան իրեն ասեցի, ասեցի, գիտես, երբ որ պատերազմը ֆիզիկական է, օրինակ, աշխարհում բազում ես, աշխարհը պատերազմներ է տեսել, դու կարող ես ինչ-որ տեղ կարողանաս փորթակնվել, հա, անշուր մի անտառում ինչ-որ փոսփոր ես, տուն սարքես, հա, ինչ-որ գետնափոր, ինչ-որ տեղում կարողանաս գոյատևել այդ տարածքում, ինչ, չգիտեմ, պատահականությամբ կամ հաջողությամբ որևէ արկ չընկնի, ոչ մեկ չգա, չմտնի ու չվնասի քեզ, ստացվի այդպես։ Բայց հոգևոր պատերազմի մեջ հնարավոր չի պահկվել։ Հոգևոր պատերազմի մեջ դու կամ ես բանակում ես, կամ են բանակում ես։ Միջանկյալ տեղ տարածք հնարավորություն չկա։ Ու մենք այսօր պատերազմում ենք։ Մենք այսօր պատերազմում ենք։ Ամեն մեկը մեր մասով։ Ամեն մեկը մեր խնդիրների մեջ։ Ամեն մեկը մեր ներդրումով, Աստծո մարմնի մեջ, որտեղ այսօր մենք մարմին ենք, այսօր մենք տիրոջ մարմին ենք, այսօր բոլորս գործում ենք իրար հետ, ու ամեն մեկիս գործը, ներգրավվածությունը, ներկայությունը խիստ կարևոր է։ Հակառակորդը փորձում է մեզ իզոլացնի, առանձնացնի, զատի, բաժանի իրարից։ Այսօր շատ անգամ խոսում ես մարդկանց հետ ու հասկանում ես, որ խնդիրներ կան, բայց այդ խնդիրների մասին լսում ես վերջում, հա, երբ որ հասել է ինչ-որ ծանր, մի հատ ծայրահեղ դժվար փուլի է հասել, այսօր կարիք կա իրար առաջ բաց լինելու, խոսելու պարզ իրար առաջ, ծառայելու իրար, լինելու իրար կողքի, որտեղ ոչ մեկս մենակ չենք այս պատերազմի մեջ, Աստված մեր հետ է ու մենք իրար ունենք այդ պատերազմի մեջ։ Կարիք կա իմանալու, խոսելու, հորդորելու, ծառայելու, բարձրացնելու իրար, ամեն։ Մենք կարիք ունենք արթուն լինելու, մենք կարիք ունենք տիրոջից կարճած լինելու, դա պատերազմ է, որտեղ անընդհատ ամեն բան այսօր խլում է մեր ուշադրությունը, զատում է, կտրում է մեզ մեր տիրոջից։ Չկա որևէ տեղ, բացի ներքին սենյակից, չկա որևէ ավելի քաղցր իրականություն, քան տիրոջ հետ հարաբերվելու իրականությունն է։ Բայց դու քեզ գտնում ես հանկարծ մի քաոսի մեջ, հա, մեխանիկական ընթացքի մեջ, ու դու հասկանում ես, որ քո մոտ ինչ-որ բան պակասել է, քո մոտ ինչ-որ բան այն չի, նեղվայնանում ես, ստրես ես ապրում, դեպրեսիա ես ապրում, ուզում ես հասկանաս, ինչն է խնդիրը, խնդիրը մի բանում է, Աստված առաջինը չի շատ անգամ մեր կյանքում։ Մենք կարիք ունենք լինելու ծնկների վրա ու տիրոջից կարճելու, անդադար։ Մենք կարիք ունենք պատերազմելու մեր հավատքի ու ճիշտ վարդապետության պահպանման համար։ Այսօր ինչքան լի վարդապետություններ կա, այսօր ինչքան բաներ կարելի է կարդալ, ինչքան բաների մասին կարելի է մտածել, բայց փառք տիրոջը, որ մենք ունենք այսօր հրաշալի ծառայողներ, որ մեր կողքին են, կարող են մեզ ուղել, շտկել, օգնել, որ մենք մնանք ճիշտ ուղու, ճիշտ ճանապարհի վրա, ու կարևոր է իրանց ականջ դնել։ Փառք տիրոջը նախ եւ առաջ, որ մեր տիրոջը ունենք ու իր խոսքը ունենք, ինչքան կարևոր է կարճած մնալ տիրոջ խոսքից,
որտեղ Աստված ու իր խոսքը, ճշմարիտ խոսքը, ավելի կարևոր այն, թե ինչ եմ ես լսում տարբեր տեղերից։ Նախ, ամենակարևոր բանը, արդյոք ես լսում եմ Տիրոջից։ Մեր ընտանիքները պատերազմելու տեղ են։ Մենք ոչ թե պետք է պատերազմենք մեր ընտանիքների դեմ, մեր ընտանիքների հետ, այլ պետք է պատերազմենք մեր ընտանիքների համար։ Ու ես հիմա ձեզ ասում եմ, տղամարդիկ, ձեր դերը շատ մեծ է այս հարցում։ Մենք որպես տղամարդ մեծ պատասխանատվություն ունենք մեր ընտանիքների համար կանգնելու, պաշտպանելու, առաջնորդելու, ծածկելու հարց։ Իհարկե կանայք էլ իրենց մեծ դեր ունեն, այստեղ համատության խնդիր չի։ Ուղղակի մեր ուսերի մեծ պատասխանատվություն կա, մեր հավատարմությունից շատ բան է կախված։ Հակառակորդը փորձելու է ներխուժել քո ընտանիք, իմ ընտանիք։ Ու մենք պետք է այնտեղ կյանքի ու մաղվան կռիվ տանք, պահելու, պաշտպանելու համար, միաբանությունը, սերը։ Մեր ընտանիքները մեր անձնական ցանկությունների, նպատակների բավարարման միջոց չեն։ Ընտանիքը թիմ է, հանուն Աստծո, քայլելու, ապրելու, գործելու համար։ Ու երբ որ մենք իրոք թիմ ենք, երբ որ կա այդ սերը, երբ որ այդ պատերազմում ամեն օր մենք հաղթանակ ենք տանում, մենք կառուցում ենք նաև իրար կյանքում։ Հակառակորդը միշտ մեզ կենտրոնացնելու է ընդհանուր պատկերների վրա, որպեսզի մենք չտեսնենք, թե այս պահին ինչ է կատարվում մեր կյանքում։ Լավ կլինի, հավատում ես, լավ ես անում, ընդհանուր են, ինչ որ անում ես, շարունակի անել։ Աստված միշտ մեզ կենտրոնացնում է սպեցիֆիկ բաների վրա, այսօր արա ես, հիմա ես քայլ արա, հիմա ես քեզանից ես եմ սպասում։ Կարևոր է, որ մենք տեսնենք, ինչ է Աստված այսօր հատուկ ձևով խոսում ինձ ու քեզ, որտեղ Աստված ուզում է խոսել շատ անգամ հենց հիմա, հենց այս պահին։ Երբ որ Աստված խոսեց Սամուելի, չասեց, Տեր, դե ինչ որ ասելու լինես, կասես, ասես, Տեր, խոսա քո ծառան, լսում ա քեզ, հիմա լսում ա քեզ, այս պահին լսում ա քեզ, այսօր քո հայրը քեզ խոսելու բան ունի, այսօր քո Աստված քեզ խոսելու բան ունի, շատ հատուկ, շատ սպեցիֆիկ, որը քեզ հետ ա ուզում խոսա, որը քո հետ ա ուզում քննարկի։ Մենք շատ անգամ աղոթքների մեջ էլ ենք ընդհանուր աղոթում, ասում ենք, Տեր, մեզ օրհնի, Աստված ասում է, ինչով, կոնկրետ, ինչ ես ուզում ինձանից, ասում ենք, Տեր, մեզ հաջողություն տուր, որտեղ ես քեզ ձախողված զգում, որտեղ ես ուզում հաջողություն տամ։ Աստված մեզ հետ ուզում է հատուկ խոսա, որտեղ են հարաբերությունների մեջ, որտեղ մենք, որ այն հարաբերությունները, որոնք կարևոր են մեզ համար, այն մարդիկ, ու մենք սիրում ենք, մենք այդ մարդկանց հետ ընդհանուր չենք շփվում, կոնկրետ ենք շփվում։ Ես հայր եմ, օրինակ, իմ զավակը, երբ որ ինձանից ինչ-որ բան ա ուզում, ինքը շատ կոնկրետ ա ուզում։ Այդպես ա, ձեզ մոտ էլ ա այդպես։ Երեխան չի գալիս ասում, գիտես, պապ, ինչ սրտիտ կա, մի հատ այտենց խաղալիք տուր ինձ։ Չէ, ինքը շատ կոնկրետ գալիս ա ասում, ա, թևերով, թրչող, սենց պոչով, չգիտեմ, շատ կոնկրետ։ Ու մեզանից շատ կոնկրետ բաներ են սպասում մեր երեխեքը, մենք էլ ենք երեխա, մենք էլ մեր հոր զավակներ ենք, Աստված ուզում ա մեզ կոնկրետ բաներ տա, Աստված ուզում ա, որ մենք հստակ կոնկրետ իրա հետ խոսանք ու ինքն էլ հստակ կոնկրետ պատասխանի մեզ։ Այսօր թագավորաց շրջանին ենք անդրադառնալու, խոսալու ենք հիմնականում 4-4 թագավորացից ու փորձելու ենք Եղիսեի հաջող կյանքի ու ծառայության հիման վրա որոշակի դասեր քաղել մեզ համար։ Մինչև Եղիսեի կյանքին անցնելը, մի փոքր կխոսենք, թագավորաց շրջանը թագավորների ու մարգարեների շրջան ա եղել, չնայած մարգարեական գրքերը առանձին են հիմնականում, կա առաջի, երկրորդ, երրորդ, չորրորդ թագավորացները, հետո գալիս են մարգարեական գրքերը, բայց մարգարեների ու թագավորների ժամանակաշրջանը կարելի ասել մեկ ա եղել, որտեղ մարգարեները գործել են նույն թագավորների տիրակալության ժամանակահատվածում, հա, ու
Թագավորացն ու երրորդից եթե նայենք, չնայենք բոլոր թագավորացները, երրորդ թագավորացը սկսում է Սողոմոնի կյանքի ու ծառայության նկարագրով, հա? Կարդում ենք, թե ինչեր ուներ Սողոմոնը։ Կարդում ենք Սողոմոնի հարստության մասին, կարդում ենք ճողպալատների մասին, կարդում ենք Սողոմոնի իմաստության մասին, կարդում ենք Սողոմոնի աղոթքի մասին, կարդում ենք, թե ինչպես, երբ որ տապանակը բերում են տաճար, ասո ներկայությունը գալիս է ու լցնում է տաճարը, հրաշալի աղոթքն են կարդում Սողոմոնի, հա, երբ որ ասում է Տեր, քո ականջը ու քո աչքը թող տաճարի վրա լինի, ով որ գա այնտեղ աղոթելու, դու ականջ դիր, պատասխանի, մեղանչողը գա պատասխանի, երբ որ Իսրայելում ինչ-որ խնդիր լինի, պատերազմ, թե ինչ-որ աղետ, երբ որ ժողովուրդը գա քո առաջ ականջ դիր, հրաշալի մի ընթացքի մասին են կարդում, բայց վերջում երրորդ թագավորած 11-րդ գլխի 3-ից 10 խոսքերում կարդում ենք Սողոմոնի ձախողման մասին, ու կարդում ենք այս ծանր խոսքերը, և Տերը բարկացավ Սողոմոնի վրա, որ իր սիրտը ծռեց Իսրայելի Տեր Աստծուց, որ երկու անգամ նրան երևացել էր։ Նրան այն բանի համար պատվիրել էր և ուրիշ աստվածներ, որ ուրիշ աստվածների հետևից չգնա, բայց նա չպայեց, ինչ որ Տերը նրան հրամայել էր։ Ի տարբերություն Սողոմոնը պատերազմում էր, Սողոմոնի կյանքում էլ պատերազմ կար, ու շատ անգամ դժվար լինում պատերազմել, երկու ծայրեղ դեպքեր կա, կամ երբ որ մենք շատ ճոխության մեջ ենք, կամ երբ որ մեզ դժվարության մեջ ենք, ու հարց առաջանում, որտեղ ավելի դժվար, երբ որ դու ճոխության մեջ ես, թե դժվարության մեջ ես, ամեն դեպքում պատերազմը կա, Սողոմոնը պատերազմեց, ու Սողոմոնը վերջում ձախողվեց, ի տարբերություն Սողոմոնի Եղիսեն էլ պատերազմի մեջ էր, երբ որ Եղիսեն օծվեց ծառայության, կարդում ենք, որ ասորիները պատրաստում էին հարձակվել Իսրայելի վրա, երբ որ Եղիսեն ավարտեց իր ծառայությունը, նորից այդ կռիվը ու պատերազմը կար, այսինքն Եղիսեի կյանքում ոչ միայն հոգևոր պատերազմը կար, այլ նաև ֆիզիկական պատերազմը ու վտանգը կար, մենք մտածում ենք, որ մեզ հարմար ժամանակ է պետք ծառայելու համար, ժամանակները մենք չենք ընտրում, ժողովուրդ, ժամանակները մեր ձեռքերի մեջ չեն, մեր ձեռքերի մեջ մեր հավատարմությունն է, մեր արձագանքն է, մեր նվիրումն է, ես շատերին շատ անգամ ասում եմ, չհանձնվես, ասում են չենք դիմանում խնդիրը ուժեղացել, ասում են չհանձնվես, որտև Տերը քո հետ է, որտև քո Աստված քեզ հետ է, ու քո Աստծո ու իմ Աստծո մեր հետ լինելը, մեր Աստծո կապված չի պարագաներից, որտև Աստված մեզ երբեք չի թողնելու, Տերը ասեց, երբեք չեմ թողնելու, մինչև աշխարհի վերջ ձեզ հետ եմ, ու կարևոր է, որ մենք մեր ուսերի բեռները, մեր դժվարությունների տեսքով, թե ուրիշ բաների տեսքով հալածանքի չգիտվեն այնքան մեր ուսերին, որ մենք մի օր դադարենք տեսնելու ով է Տերը մեր կյանքում, նույն սիրող, նույն նվիրված, նույն հավատարիմ Տերը, որը խոստացավ ու որը շարունակելու է մեր կողքին լինել, ու դրա համար պետք է երբևէ չհանձնվել, ինչպես Եղիսեն չհանձնվեց, այդ Եղիսեի կյանքի հետևում հաջողության մի քանի բանալիներ կային, որոնց հիմա կանդրադառնանք, բացեք ինձ հետ մի քանի հատված են կարդալու, խնդրում եմ ուշադիր եղեք, երրորդ թագավորած 19:19-21, 19 գլուխ, երրորդ թագավորած, երրորդ թագավորած 19 գլուխ, 19-21 խոսքերը, Եղիան այնտեղից գնաց, Սապատի որդուն Եղիսեին գտավ, որը արտ էր վարում իր առջև, 12 լուծ եզներով, ինքը 12-ի հետ էր, և Եղիան նրա կողքով անցնելով իր վերարկուն գցեց նրա վրա, և նա թողեց եզներին, և Եղիայի հետևից վազեց, ասելով, թույլ տուր, որ գնամ հորս ու մորս համբուրեմ, և հետո քեզ հետևեմ, Եղիան ասեց նրան, գնա և վերադարձիր,
ես քեզ ինչ եմ արել որ։ Եվ նա եւ նրա մոտից վերադառնալով եզների մի զույգ բռնեց, զոհեց եւ եզների սարքերով դրանք եփեց եւ ժողովրդին տվեց եւ նրանք կերան, իսկ ինքը Եղիայի հետևից գնաց ու նրան ծառայում էր։ 4 թագավորած 2 եւ 19 խոսքերը 4-րդ թագավորած 2-րդ գլուխ, գլուխ չեմ ասել։ 2-րդ գլուխ, 4 թագավորած 2-րդ գլուխ, 9 եւ 12 խոսքերը։ Եվ եղավ, երբ որ նրանք անցնում էին, Եղիան ասեց Եղիսեին. «Խնդրիր, ինչ անեմ քեզ համար, քանզի դեռ չեմ վերցվել քեզնից»։ Եղիսեն ասեց. «Աղաչում եմ քեզ, թող քո հոգու կրկնապատիկը ինձ վրա լինի»։ Եվ 12 խոսքը։ Եղիսեն տեսավ ու աղակեց. «Հայրիմ, հայրիմ, իմ Իսրայելի մարտակարգը եւ նրա ձիավորները»։ Եվ այլևս չտեսավ նրան։ 4 թագավորած 6-րդ գլուխ 12-րդ խոսքից։ Եկեք 8-ից կարդանք, հա։ Այն ժամանակ ասորիների թագավորը պատերազմի դուրս եկավ Իսրայելի դեմ եւ իր ծառաների հետ խորհրդակցեց։ 11-ը. Սրա հետևանքով ասորիների թագավորի սիրտը սաստիկ խռովեց, իր ծառաներին կանչելով նրանց ասեց. «Կարող եք ինձ հայտնել, թե մերոնցից ո՞րն է, որ Իսրայելի թագավոր, ով է Իսրայելի թագավորի կողմում»։ Նրա ծառաներից մեկն ասեց. «Տեր իմ թագավորը, չկա այդպիսի մեկը, դա Իսրայելում գտնվող Եղիսե մարգարեն է, որ քո ննջարանում խոսածը հայտնում է Իսրայելի թագավորին»։ 15-րդ խոսքը. «Աստծո մարդու ծառան, առավոտը վաղ արթնացավ ու դուրս գնաց, եւ ահա զորքերը եւ ձիերը, կարքերը պաշարել էին քաղաքը»։ Եվ ծառան տիրոջը ասեց. «Վայ Տերիմ, ինչ ենք անելու»։ Նա պատասխանեց. «Մի բախենա, քանի որ մեզ հետ եղողները նրանց հետ եղողներից ավելի շատ են»։ Եղիսեն աղոթեց եւ ասեց. «Աղաչում եմ Տեր, բաց արա սրա աչքերը, որպեսի տեսնի»։ Տերը բացեց երիտասարդի աչքերը եւ նա տեսավ, որ ահա լեռը Եղիսեի շուրջը հրեղեն ձիերով եւ կարքերով լեցուն էր։ Եվ կարդանք 4 թագավորած 13 20 խոսքերը 13-րդ գլուխ 20-ից 21-ը։ Եղիսեն մեռավ եւ նրան թաղեցին։ Հաջորդ տարին Մովաբացիների հրոսակային գնդերը երկիրը ներխուժեցին։ Եվ եղավ, որ մի մարդու թաղման ժամանակ ահա մի գունդ տեսան։ Մարդուն նետեցին Եղիսեի գերեզմանը։ Մարդը Եղիսեի ոսկորներին դիպչելուն պես կենթանացավ ու ոտքերի վրա կանգնեց։ Բոլոր հատվածները, որ կարդացինք, Եղիսեի կյանքից էին։ Հիմա մի քանի բաների վրա կենտրոնանանք, մի քանի կետերի։ Առաջի կետը նա էր, որ Եղիսեի կյանքը լի էր Աստծով, անգամ մինչև ծառայության կանչվելը։ Մենք նայում ենք, որ Եղիսեն ճանաչեց Եղիային, երբ որ Եղիան հայտնվեց։ Եղիսեն վազեց Եղիայի հետևից, այսինքն Եղիսեն լսել էր Եղիայի մասին։ Դրանից հասկանում ենք, որ Եղիսեի սիրտը Աստծո ճանապարհների ու սկզբունքների վրա էր։ Մենք կարդում ենք, որ Եղիսեն հավատարմորեն գործում էր ու աշխատում էր։ Այսօր շատերը փորձում են աշխատանք ու ծառայությունը իրարից զատել։ Ասում են, ես գնացի գործի, դա հոգևոր չի։ Ես եկա եկեղեցի, դա հոգևոր է։ Աստծո համար չկա տարանջատում կյանքի մեջ։ Կամ մենք ապրում ենք Աստծո հետ ու Աստծո համար ամենտեղ, ու Աստծո մարդու համար ամենտեղը հոգևոր է, ժողովուրդ։ Անկախ նրանից դու աշխատանքի վայրում ես, դու ինչ-որ մի ծանր գործի կամ իրավիճակի մեջ ես, թե դու եկեղեցում ես, պարագան չի որոշում դու ով ես, քո Աստված է որոշում դու ով ես, ու քո Աստծո հետ հարաբերություններն են որոշում, թե մենք ով ենք, ամեն։ Շատ աշխատանքի ու ծառայության հետ կապված շատ հրաշալի մի օրինակ կա։ Դեվիդ Փոուսեն, այս անձնավորության մասին շատ ենք խոսել, հրաշալի մի ուսուցիչ, ասում էր, մի անձնավորություն կար, որ աշխատում էր մեքենա վաճառելու բիզնես ուներ,
Ոս մեր այս անձնավորությունը ավելի շատ մարդկանց էր վկայել մեքենա վաճառելով, քան շատ քարոզիչներ։ Ու մենակ իր արդարության, իր շիտակության, իր չխափելու պատճառով, երբ որ ինքը ասենք մեքենան պետքա վաճառել, ինչ որ մեկին դուր էր գալիս, ասում էր այսա եմ ուզում, ասում էր չէ, դա քեզ հարմար չի, ասում էր ինչի, ասում էր որտեվ այդ մեքենայի սա պետքա սարքես, մյուսը ես քեզ կառաջարկեմ մեկ ուրիշ, այսա քեզ ավելի հարմար տարբերակ։ Ու մարդիկ ապաշխարում էին այս մարդու ծառայությամբ, որը հովիվ չէր, հատուկ ինչ-որ օծված առաքյալ չէր, բայց տիրոջ օծյալ ու տիրոջ զավակ էր, ամեն։ Եթե դու մտածում ես, որ քո ծառայությունը արդյունավետ է, մենակ այնտեղ, երբ որ դու տասնյակի մեջ ես, հա, ինչ-որ հոգևոր կոնտեքստի մեջ, ոչ այնտեղ, որտեղ դու աշխատում ես, ոչ այնտեղ, որտեղ անհավատներ կան, դու սխալվում ես, որտեղ Աստծո սիրտ է այսօր աշխարում։ Այսօր շատ եկեղեցիներ պարփակվել են իրենց սահմանների մեջ, չեն ուզում տեսնել դուրսը, մարդկանց կարիքը, ցավը, իրար կծառայենք, իրարու համար կաղոթենք։ Այսօր մարդիկ կարիքի մեջ են, այսօր մարդիկ հրաշք են ուզում տեսնել փոփոխություն, լույս իրենց կյանքում, ամենտեղ Աստված մեզ լույս է անում, ամենտեղ։ Եղիսեի ողջ կյանքը լուսավորված էր։ Այն, որ ինքը Եզները Մորթես տարավ գյուղացիներին, դա մի բանի մասին էր խոսում, որ գյուղացիները իրեն էին սիրում, ինքն էր գյուղացիներին։ Ինքը նվիրված մարդ էր, ոնց որ մենք այսօր կարող ենք լինել նվիրված քաղաքացի։ Դա էլ է պատերազմի մի մաս։ Պատերազմի մի մաս է, որ մեր ողջ կյանքը, ողջ ծառայությունը լեցված լինի տիրոջմով, որ մեր համար չլինի սրանից առաջ ու նրանից հետո, այս ինչ ծառայության մեջ օծությունից առաջ ու օծությունից հետո, մեր ողջ կյանքը լեցված է Աստծո օծության, Աստծո ներկայությամբ, այդպես պիտի լինի, այդպես Աստված ուզում է լինի։ Եղիսեի փափագը, հա, կներեք, չար պատմությունը չվերջացրեցի։ Ու երբ որ այդ մարդը, հա, որ մեքենաներ էր վաճառում, ասում եմ, մի օր խոսեցի իր հետ, հասկացա, որ թողել է գործը։ Այն ծառայությունը գործը չէ, ծառայությունը թողել է։ Ասեցի, ինչի ես թողել։ Ասում եմ, որովհետև մի քանի եղբայրներ ինձ առաջարկեցին այսինչ եկեղեցում հովիվ աշխատել։ Ասեցի, դու համաձայնվել ես, դե Ամերիկայում մի քիչ այդ աշխատել պահը կա, էլի ծառայել պահը մեկ-մեկ փոխանվում այդ աշխատելով, հովել, մի խոսքով հովել, ասում ես գիտեի, որ այդ իրանը չի, ախր ինքն էլ գիտեր, որ այդ իրանը չի, բայց ինքը համաձայնվել էր, որովհետև այդ ավելի հոգևոր էր թված, ասի թող ամեն ինչ ու վերադարձի այն գործին, որ Տերը քեզ ասել է, որ անես, որտև այդ գործովդ ես էլ եմ օրհնվում, որտև նայելով քեզ, թե դու ինչպես ես աշխատում ու մեքենա վաճառում, հավատարմորեն դրսևորելով են բոլոր արժեքները, որ պետք է դրսևորի Աստծո զավակը, ես էլ եմ օրհնվում դրանից։ Չկա ոչ կարևոր գործ, չկա փոքր գործ ու չկա մեծ ծառայություն, մի բան կա, ինչքանով եմ ես տիրոջ ձեռքերի մեջ գործիք ու անոթ։ Որտեղ է ինձ ու քեզ այսօր Աստված դրել, սա ամենակարևոր բանը։ Երկրորդը, Եղիսեի փափագը հոգին էր, Աստծո հոգին էր, ասեց, քո հոգու կրկնապատիկը թող ինձ վրա լինի, այդտեղ հոգի բառը, Եղիսեին, Եղիային ոչ էր ասում, որ դու գնաս, քո հոգին թող գա իմ մեջ ապրի, դա չէր ասում, այսինքն Եղիայի կյանքում տեսնում էր Աստծո ներկայությունը, ու այդ քո հոգու կրկնապատիկը հոգի բառի առումով, հոգի բառը ռուախ բառն է, ռուախ եբրայերեն բառն է, որ շատ անգամ օգտագործվել է նաև Աստծո հոգու համար, ու իրականում Եղիսեի ուզածն էլ հենց դա էր, քո հոգու կրկնապատիկը, այսինքն Եղիսեն հենց Աստծո հոգին էր ուզում, Աստծո ներկայությունն էր ուզում, այն հոգին, որ գործում էր Եղիայի կյանքում, այն ռուախը, հա, որը այդ նույն ռուախ բառը կարդում ենք առաջագործության ժամանակ, երբ որ հոգին շրջում էր ջրերի վրայով, Եղիսեն տեսնում էր, թե ինչպես է հոգին տատանում, փոխում,
Եղիայի կյանքը։ Եղիսեն տեսնում էր, թե ինչպես է Եղիան, քրոջս ասած, ճզմված Աստծո հոգով, քուրը զգուար քուրը ասում է, ճզմի մեզ հոգով։ Այո, Տեր, թող բոլորս այդպիսին լինենք, լցված ու ճզմված Աստծո հոգով, ինչպես որ Եղիան էր։ Ունենանք այն նույն փափագը, որը Եղիսեն ուներ։ Թող Աստծո հոգու հոգին իր ողջ առատությամբ գործի մեր կյանքում։ Գիտեք, Աստված իր հոգին մեզ չափով չի տալիս։ Մենք ենք շատ անգամ արգելք հանդիսանում, որպեսզի այդ հոգին իր ողջ լեցունությամբ դրսևորվի ու գործի մեր կյանքում։ Որովհետև Աստված ոչ մի բան չի կարող ու չի ուզում պարտադրի մեզ։ Աստված չի պարտադրում ու չի զորում իր ներկայությունը։ Բայց Աստված անդադար սպասում է, որ դու ավելին խնդրես իրենից։ Ասես, Տեր, լցրու ինձ հիմա։ Մենք ասում ենք շատ անգամ, որ զավակ ենք, բայց ես հարց ունեմ, բոլորիս, երբ ես վերջի անգամ աղոթքի ժամանակ ասել, Տեր, ես քեզանից քեզ եմ ուզում։ Երբ ես վերջի անգամ դուրս նայել քո կարիքներից ու խնդիրներից, երբ ենք այդ վերջի անգամ արել։ Երբ որ աղոթքի մեջ ասել ենք, Տեր, արի, Տեր, խոսա, Տեր, մենք կարոտել ենք քեզ։ Տեր, մենք ուզում ենք այսօր ուղղակի քեզ հետ լինենք։ Եսեի փափագը Աստված էր ու Աստծո հոգին էր։ Ինչն է այսօր իմ ու քո փափագը, երբ որ վարվում ենք, երբ որ հարաբերվում ենք, ում ենք փնտրում, ու ինչպես ենք փնտրում տիրոջ երեսը, սա շատ կարևոր է։ Հեսուն չէր կարող բարձրանալ լեռը, բայց Հեսուն այդ սահմանի վրա էր լեռը, որտև իր սիրտը այնտեղ էր։ Ինքը ուզում էր լինել այնտեղ, որտեղ Մովսեսն էր, որտեղ ինքը գիտեր, որ այնտեղ Աստծո ներկայությունն է, Աստծո փառքն է։ Որտեղ այսօր մեր սահմանը Աստծո հետ հարաբերության մեջ։ Եղիսեն հաշվետու էր ու խոնար էր։ Կարդում ենք, որ Եղիային հայր կոչեց, հայրիմ։ Կարդում ենք, երբ որ անընդհատ արդեն օծված էր Եղիսեն, հա, ու անընդհատ տարբեր մարգարներ հանդիպում էին, ասում են, այսօր քո Տերը քեզանից վերցվելու է, ու խոսում էին նրա մասին, որ Եղիան պիտի վերցվեր, ասում էր, լրեք, գիտեմ։ Իրեք, օծությունը, կարելի ասել, կլինիքի նման մի բան էր, երբ որ Աստված օծում էր, այդ նշանակում էր, որ դու այդ ճիշտ մարդն ես, այդ ճիշտ ծառայության համար, ու վերջ։ Ու եթե դու չէր խախտում որևէ բան, Աստված իր օծությունը միշտ պահելու էր քեզ վրա։ Ու հին ուխտում այդպես էր, հիմա էլ այդպես։ Աստված երբևէ միշտ այդ օծությամբ ու իր լեցունությամբ, այդ սպառազինումով, իր հոգով քեզ հետ էր լինելու, ու Եղիսեի հետ էր լինելու, որտեվ Եղիսեն արդեն օծվել էր։ Ու կարծես այդ քեզնից վերցնելու են, հա, տիրոջդ քեզնից վերցնելու են, որ դու քո ճանապարհով գնա։ Մեկը արդեն օծված ես, մտածի ինչ ես անելու, Եղիան էլ հեսա վերցվելու է, ասում էր լրեք, որտեվ ինքը ուզում էր մինչև վերջի պահը լինել իր հոր կողքին։ Լինել իր, այսօր մարդիկ պատճառ են ման գալիս հաշվետվությունից խուսափելու համար, այսօր մարդիկ պատճառ են ման գալիս իրենց դրսևորելու համար, մարդիկ պատճառ են ման գալիս կռվելու վիճելու համար, մարդիկ պատճառ են ման գալիս եկեղեցի փոխելու համար։ Ես հավատում եմ, որ հաշվետվությունը տիրոջ մոտ շատ թանկ արժեք է։ Ես ինքս 5 տասնյակի ցարող եմ փոխել, մինչև տնային խմբի ցարող ինքս կդառնայի։ Ու երբևէ իրենցից որևէ մեկի ցարայությունը ես հարցականի տակ չեմ դրել, որտեղ հավատացել եմ, որ իրանք իմ կյանքում այդ պահին տիրոջից կարգված մարդիկ են։ Սա շատ կարևոր է, ես ուզում եմ բոլոր եկեղեցու առաջ, անուն առանուն, շնորհակալություն խնդրել իմ հովիվներից, որոնք իրանք շարունակում են լինել իմ հովիվները, Կարենից, Հայկից,
Ռոբից, իմ եղբորից Նարեկից ու բոլոր հովվական կազմից ես ուզում եմ շնորհակալություն խնդրել։ Իրենցից յուրաքանչյուրի գործը ու ծառայությունը իմ կյանքում խիստ կարևոր ու աստվածային է եղել, ու ես երբեք չեմ մոռանա դա։ Ու մենք այսօր շարունակում ենք շփվել, իրարից լեցվել, իրար բաներ փոխանցել ու իրարից սովորել։ Իմ համար սա կարևոր է։ Ես այսօր հաշվետվություն եմ փնտրում հարաբերության մեջ։ Ու ես չեմ առանձնացնում դրա համար հատուկ Կարենին, բոլորի ծառայությունն էլ ու ներկայությունն էլ իմ կյանքում խիստ կարևոր է եղել։ Ես հարգում ու պատվում եմ իրենցից բոլորին, ինչպես Եղիսեն պատվում էր Եղիային ու մինչև վերջ դա արեց։ Քանի որ մենք ժամանակ չունենք, ես մի փոքր առաջ կանցնեմ։ Կներեք։ 4-րդը. Եղիսեն գիտեր այն, ինչ պլանավորում էր հակառակորդը։ Բայց ավելի կարևոր բան կար. Եղիսեն գիտեր, ինչ լուծում ունի Աստված։ Այսօր շատ մարդիկ անհանգստացած են, թե ինչա պլանավորում հակառակորդը։ Ավելի ուսումնասիրում են հակառակորդի հարձակման ձևերը, ոճերը, դևերի տեսակները։ Ես ավելի անհանգստացած եմ հասկանալու, ինչ լուծում ունի Աստված այսօր իմ կյանքի համար։ Որն է քո կամքը, Տեր։ Ինչ ես ուզում անենք, Տեր։ Եթե ես խնդիր ունեմ, որն է իմ խնդրի պատճառը, Տեր, շեշտը Տերն է։ Մենք մեր հարցը պետք է Տիրոջ հետ լուծենք։ Դրա համար, երբ որ ծառան եկավ, Թագավորը ասում էր, տեսնես ով է, որ մեզանից լուր է հասցնում Իսրայելի Թագավորին, տեսնես ով է, որ լուր է հասցնում, ոչ մեկ։ Աստծո ծառա Եղիսեն է, որ քո ննջարանում խոսածը գիտի։ Ժողովուրդ, Աստծո խոսքը առաջի Կորինթացիներում են կարդում, 2:14-16, ասում է, որ մենք Քրիստոսի միտքը ունենք։ Ոչ թե ծառայողներ ունեն, ոչ թե ուղղակի երեցներ ունեն, մենք բոլորս հնարավորություն ունենք ու պարտավոր ենք իրականում, որպես Աստծո զավակ, հասկանալ, ինչ է Աստված ինձ խոսում։ Մենք շատ անգամ ասում ենք, մենք լույս ենք ու աղ ենք, ու զգուշացում կա, զգուշ եղեք, որ այդ լույսը ու աղը, լույսը չխավարի, չէ, ու աղը չանհամանա։ Աստված մեզ չի թողի, բայց շատ ժամանակ մենք չենք փնտրում ու չենք խնդրում Տիրոջից, չենք ակնկալում, որ Աստված մեզ բաներ կարող է բացի ու ցույց տա, իսկ Աստված պատրաստ է միշտ դա անելու։ Ու դա որևէ մեկը չպետք անի մեր փոխարեն, որտեվ այն պարագան, այն իրավիճակը, որտեղ մենք կանգնած ենք, ու այն մարդիկ, որոնք մեզ շրջապատում են, եթե Աստված մեզը տեղ է դրել, ուրեմն մենք պետք է գործենք, ուրեմն մենք ենք այն անոթը ու միջոցով Աստված ուզում է դրսևորվի։ Մենք Քրիստոսի միտքը ունենք։ 5-րդը. Եղիսեն միտք չուներ զարմացնելու իր ունեցածով։ Նայեք, Եղիսեն հանգիստ, Եղիսեն տեսնում էր, չէ, իրենց շուրջը հավաքված զորքը, այդպես է, թե չէ, ծառան չէր տեսնում։ Երբ որ ծառան վախեցավ, Եղիսեն կարող էր ասել, ուղղակի մի վախեցի, այ մարդ հանգիստ էր, ես գիտեմ, նորմալ է լինել, բայց իր ինքը դրանից ենկողում գնաց, իր համար կարևոր էր, որ իր կողքի ծառան էլ տեսնի։ Եղիսեն չէր ուզում մենակ ինքը տեսնող լինի, Եղիսեն ուզում էր, որ իր կողքին էլ տեսնի։ Պատերազմի մեջ կարևոր է, որ մեր շրջապատում եղողները նաև տեսնեն։ Ու երբ որ դու իրոք պատերազմում ես ու Տիրոջ մեջ ես կանգնած, քո համար անհանգստություն է, որ նաև քո կողքինները տեսնեն, որտեղ մենք իրար հետ ենք պատերազմում։ Ունթակ առակը, շատերը առանձնանում են, փորձում են առանձնանան մյուսներից, ասում են, դուք չեք տեսնում, դուք չեք հասկանում, այդ ձեզ տրված չի, այդ Աստծո հոգին չի, որտև Աստծո հոգին միշտ տալիս է, Աստծուն ծառայող մարդը միշտ փոխանցում է, ու Աստծո համար կարևոր է, որ բոլորը տեսնեն,
որ բոլորը նույն հոգու մեջ լինեն։ Երբ որ Մովսեսին ասացին, այնտեղ ոմանք մարգարեանում են, ասաց Երանի թե բոլորը, ոչ թե մարգարեանայիք, ասաց Երանի թե բոլորը մարգարեներ լինեիք։ Եղիսեի համար կարևոր էր, որ իր ծառան տեսնի։ Ընդհանրապես Հիսուսը, երբ որ նայում ենք, ողջ ծառայության ընթացքում տալիս էր, տվեց իր կյանքը ու տալիս էր անդադար ամեն օր այն ողջ առատությունից, որ ինքը ուներ։ Մենք պատերազմի մեջ, ոնց որ ճիշտ են պատերազմական ժամանակաշրջանում, չէ՞, փոքր հացի կտորը ինչպես են կիսում, չէ՞, 4-5 հոգու մեջ։ Մենք ընդհանուր պատերազմի մեջ ենք, ու կարևորը, որ բոլորս բաժնեկցենք ամեն ինչով, թե հոգևորով, թե ֆիզիկականով, լինենք իրար կողքի, թե ծառայության մեջ, թե մնացած հարցերում։ Փարիսեցիների ու Հիսուսի տարբերությունը դրանում էր, փարիսեցիները միշտ առանձնանում էին, զատվում էին խնջույքներից, մյուս բաներից, մարդկանցից, Հիսուսը միշտ գնում էր դեպի մարդկանց, որպեսզի մարդիկ տեսնեն։ Ինչ ենք անում մենք այսօր? Զատվում ենք աստվածաբանությամբ, վարդապետությամբ, ապոլոգետիկայով, տարբեր բաներ կարող ենք ասել, թե փնտրում ենք մեկություն ու միաբանություն, թե փնտրում ենք ընդհանուրինը, թե փնտրում ենք մարմնինը։ Աստված միշտ փնտրում է մարմնինը։ Աստված ուզում է, որ մեր կյանքում ծածուկ բաներ չլինեն, ամեն ինչ, ճիշտ ինչպես Մատթեոսի 10:27-ում ենք կարդում, ամեն ինչ պարզնի, լուսավորված ու բաց, ոչինչ չլինի ծածուկ, որ չհայտնվի, Մատթեոս 10:27, եւ թաքուն բան, որ չիմացվի, ինչ որ ասում եմ ձեզ խավարումը, լույսի մեջ ասեք, եւ ինչ որ ականջներում լսում եք, կտուրների վրա քարոզեցեք։ Եկեք այսօր փնտրենք իրարուշա, կարչենք Տիրոջից, խնդրենք Տիրոջը, որ իրա հոգին մեզ բոլորիս մեկ անի, հայտնի ու խոսամս, ոնց որ խոսում էր Եղիսեի հետ, ոնց որ Եղիսեան ուզում էր, որ բոլորը տեսնեն, ու անգամ իրա ծառային բաժնեկից արեց։ Եկեք, շատ անգամ վերջերս մի դեպք եղավ, սա կասեմ, կարծում եմ ժամանակի խնդիր կա։ Երեխաները միշտ իրենց պարզ հավատքը պահում են, ու մենք VLV այդպիսի խանութ կա, այնտեղից ուրեմն խոհանոցի համար Վիցիշկա են գնա, հայերեն չեմ հիշում ոնց է ստացվում դա, ու այդ կտրոնով պետք է խաղարկության մասնակցենք։ Երբ որ խաղարկության օրը եկավ, ես ընդհանրապես խաղարկությունների չեմ մասնակցում, երբ որ օրը եկավ խաղարկության, երեխեքի հետ գնացինք, ու երեխեքի ուրախությունը ասին, ուրա բան, ինչ որ բան ենք շահելու, ուրախացել են, ես այդքան էլ համոզված չէի, բայց երեխեքը համոզված էին։ Երեխեքը համոզված էին, ու կներեք, հա, 6-8 կետի մեջ ես ամատնում, Եղիսեի կյանքը լի էր հրաշքներով ու զորությամբ։ Եղիսեի կյանքը լի էր հրաշքներով ու զորությամբ, 2-ից 7-րդ գլուխները, կարդացեք ու տեսնեք, Եղիսեի կյանքը լեցուն էր, ու մեր կյանքն էլ պետք է լեցուն լինի, հրաշքներով ու զորությամբ։ Այդ ինչ-որ մեկի կյանքը չէ, այդ իմ ու քո կյանքը նաև պետք է լեցուն լինի, հրաշքներով ու զորությամբ։ Ու մենք, ու Տերը ինձ այդ երեխեքի հավատքի հետ կապված բաներ սովորեցրեց ու բաներ խոսեց։ Շատ մենք հավատում ենք, երկմտում ենք, բայց Աստված ասում է, հավատա ես գործելու եմ։ Աստված ուզում է, որ մենք կանգնենք, Աստված ուզում է, որ մենք չվախենանք, որովհետև հավատքը մեզ պետք է գալիս այն ժամանակ, երբ որ մենք համոզված չենք ինչ-որ բանում, բայց հավատում ենք, որ Աստված կարող է։ Մենք չգիտենք 100%-ով, որ այսպես կամ ենք, բայց գիտենք, որ Աստված կարող է, ամեն։ Ու երեխեք ասին, մենք բան ենք շահելու, ասի լավ, եկեք աղոթենք, հա, ձեր աղոթքի չափով մեզ լինի, ասի լավ, եկեք աղոթենք, երբ որ աղոթեցին, երեխեք ասին, շնորհակալ ենք Տեր, որ մեզ համար շահում ես պատրաստել, շնորհակալ ենք, որովհետև գիտենք, որ շահելու ենք, ման, ես տեղ տենց կողքից ուզեցի մի փոքր, տենց, ու, քիչ, հա, էլի, եմ, որ տեղ թողեմ,
Ասի, բայց եկեք խնդրենք, ասենք, հա, Տեր ջան, քո կամքը թող Տեր ասես ձայնդ կտրի։ Ասես չխոսես։ Ասես ես իրանց հավատքի պատճառով գործելու եմ։ Որտեւ իրանք հավատում են ու չեն երկմտում։ Ասված մեզ ասում է երեխաների նման եղեք։ Հավատանք ու չերկմտենք։ Իրանք հավատում են ու չեն երկմտում։ Ու գիտեք ինչ եղավ, մենք 20 րոպե ուշացանք, ուրիշ տեղ էին գնացել, հետո պարզեցինք, որ ուրիշ խանութում է ճանապարհին այնտեղ երեխեքից մեկ ասաց, չես հասկանում, ուշանում ենք, մի քիչ շուտ քշի։ Ասացի, մի րոպե, դուք աղոթել եք, չէ՞։ Աղոթել եք, թե չէ։ Ասացին, հա, ասի, հավատում եք, չէ՞, հավատքով եք, չէ՞, աղոթել։ Ասացին, հա։ Ասենք, այնքան որ Տերը անգամ չթողեց ես խոսեմ, այդ ուղղորդեմ, հա, այսպես ասած, շակերտավոր, հասանք տեղ, անցավ 10 րոպե, կանչեցին իմ անունը, ասին լվացքի մեքենա եք շահեք, եք դա։ Ժողովուրդ, մեզ շատ ժամանակ մեր հավատքը չի հերիքում, այդ էլ հարաբերությունից է գալիս, մեր Աստված է, լվացքի մեքենայի հավատքը, լվացքի մեքենայի չափ հավատք ունեց։ Իրոք մենք կարիք ունենք վստահելու, հավատալու Տիրոջ։ Ու այն տեղերում, որտեղ մենք հավատում ու վստահում ենք Տիրոջ, առանց երկմտելու, Աստված չի ուշանալու։ Կապ չունի հիմա դու քո կյանքում ինչ պարագայի միջով ես անցնում, երբ որ դու աղոթում ես, դու քո աղոթքը ճեղքում է երկինքը, քո հավատքը այդ հավատքն է, որը անբեկուն, անկասկած, դու վստահում ես քո Տիրոջ։ Մեկը մի օր ասեց, ես այն որ սենց կիսատ հավատում եմ, ուզում եմ հետևեմ Տիրոջը, բայց ոնց որ ինչ-որ բաներ ինձ հետ է պահում։ Ասեցի, եթե Հիսուսը հիմա ստեղ քո առաջ կանգներ, դու կհավատայիր։ Ասեց, հա, բայց չի հավատա։ Ասի, խնդրի նրանում է, որ ինքը հիմա այստեղ ու քո առաջ է։ Մենք շատ ժամանակ մոռանում ենք, որ մեր Տերը մեր հետ է, մեր կողքին է։ Հիմնվում ենք նրա վրա, որ չենք տեսնում, չենք կարող հպվել, շոշափել, ուրեմն ինչ-որ բաներ են չի, ուրեմն մեր հավատքը սկսում է տատանվել, մեր Աստված մեր հետ է։ Թովմասին ասեց, բեր քո ձեռքը ու մտցրու իմ ձեռքերի մեջ ու իմ կողը։ Ասեց, իմ Տերս ու իմ Աստվածս։ Ով էր Հիսուսին ասել, ով էլ ասել, որ Թովմասը տենց բարեր ասել, ոչ մեկ։ Թովմասը մտածում էր, եթե Հիսուսին վիզուալ չի տեսնում այնտեղ, ուրեմն Հիսուսը չի լսում իրեն։ Անկախ նրանից ինքը այդ պահին երևում էր, թե չէ, Հիսուսը այնտեղ էր ու Հիսուսը այստեղ է։ Ու մենք մի օր տեսնելու ենք այդ մեր նեղությունների, մեր ուրախությունների մեջ, մեր Աստված մեր հետ է։ Վերջի բանը արագ ասեմ, Եղիսեի մահը, Եղիսեի ոսկորները անգամ ներծծված էին ասով։ Աստված չթողեց անգամ այդ, բայց ինչ որ տեղ թաղել էին, երևի չգիտեին էլ, որտեղ մարգարեա թաղված, որտեղ բացել էին, որ ուրիշ մեկին էլ թաղեն, ու տեսան, որ պատերազմա ու գցեցին այդ մահացածին այնտեղ ոսկորների վրա, չգիտեին ինչ ոսկորներ է, գիտեն գերեզմանը, գցեցին, որ արագ թաղեն, գնան իրենց գործին, կենթանացավ այդ մարդը։ Փառք Տիրոջը։ Գիտեք, այսօր այդ ամերիկյան ֆիլմերի մեջ տեսած կլինեք, որ իրենց ընկերոջը չեն թողում լաշտում, չէ՞, մահացած, վիրավոր, մեր մոտ էլ է այդպես, պատերազմի տարիներին, կապ չունի ընկերը ինչ վիճակում էր, մահացած, որ մասը կար, որը չկար, կներեք, որ ասում եմ, պետք էր ընկերոջը բերել հետ, պետք էր զինակցին հետ բերել։ Եթե մենք չենք թողնում մեր ընկերներին, մեր զինակիցներին, ապա ինչքան կարևոր է Աստծո համար չթողնելը մեզ։ Մեր ամեն ոսկորը մեր Տիրոջ համար կարևոր է, մեր ամեն մազը մեր Տիրոջ համար կարևոր է։ Մենք այսօր կարիք ունենք նայելու մեր Տիրոջը, ու եթե դու այսօր խնդիր ունես, պրոբլեմ, հիվանդություն, Հիսուսը քո Տերն է։ Կարծում ենք, որ Եղիան մահացավ հիվանդությունից, մենք այսօր մտնում ենք տեղեր, որտեղ պետք չի մտնել, ասում ենք, այս մարդը հիվանդ է, ուրեմն իր հետ ինչ-որ բան են, ուրեմն մի տեղ մեղանչել է, խնդիրը նրանում չի, ոնց դու մահացար, ավելի կարևոր բան կա, ոնց ենք մենք ապրում այսօր,
Որտե՞ղ մինչև տիրոջ գալը ամեն մեկս, եթե մինչև տիրոջ գալը ննջեցինք, հիմա թե ինչ ձևով ննջեցինք, ֆիզիկական մահը ինչպես տեղի ունեցավ, խնդիրը դրանում չի։ Խնդիրը նրանում է, թե մենք այսօր ո՞նց ենք ապրում։ Եղիսեի ողջ կյանքն էր ներծծված Աստծո հոգով։ Աստված ուզում է, որ իր ամեն զավակի կյանքը ներծծված լինի իրանով։ Պատերազմը այսօր ու հիմա է։ Ով եմ ես։ Աստված խոսում է շատ պարզ։ Աստված խոսում է շատ անգամ ֆիլմերի մեջ Աստծո ձայնը հա տենց հատուկ երանգ են տալիս։ Լսիր իմ զավակ, չէ, Աստված տենց կխոսա իմ հետ, ես կշարժվեմ։ Հետարքիր է, երբ որ Աստված կանչեց Սամուելին, այնքան սովորական էր իր ձայնը, որ իրան թվաց հեղին է իրան կանչում։ Վազելով գնաց հեղի մոտ, ասեց կանչել ես, ասեց չէ, նորից գնաց, նորից Աստված կանչեց։ Աստված այսօր քեզ ու ինձ կանչում է իրեն ծառայելու։ Եկեք կանգնենք տիրոջ առաջ։ Տեր, շնորհակալ ենք, որ կանք այսօր, ծառայում ենք այսօր, բայց ամեն ինչից հարավել շնորհակալ ենք, որ դու մեր կյանքում կաս, Տեր, որ դու հանել ես մեզ խավարի միջից, որ քո լույսը հիմա ճառագում է մեր կյանքում, Տեր, ու կապ չունի ինչ ա կատարվում մեր շուրջը, Տեր, դու մեզ այսօր ուզում ես հաղթող ու արդյունավետ դարձնել։ Օրդնի ամեն մեկիս, Տեր, լեցրու ամեն մեկիս կյանքը ավելիով, թող քո հոգին գա, Տեր, մեր կյանքերի վրա։ Մենք այսօր քեզանից քեզ ենք խնդրում, Տեր Աստված, արի մեր կյանք, սովորացրում ես, Տեր, սովորացրում ես, որ ողջ մեր կյանքը հետ քո հետ հարաբերությունը, ուրախացրում ես քեզանով, ձգիմ ես դեպի քեզ, Տեր, դուրմ ես խնդրելու այդ առաջնային տեղում քեզ, քո խոսքը, քո ձայնը, քո ներկայությունը, քո հոգին, ոնց որ Եղիսեն խնդրեց Եղիայից, քո հոգու կրկնապատիկը, Եղիսեն խնդրեց կրկնապատիկը, բայց մենք այդ կրկնապատիկից ավելը կարող ենք խնդրել, Տեր, որովհետև մենք նոր ուխտի մարդիկ ենք, Տեր, ու դու քո հոգին չափով չես տալիս մեզ, Տեր, արի մեր կյանք քո հոգով, հորդի քո հոգով, ծածկի քո հոգով, բացի մեր աչքերը, սովորացրում ես լինել հաշվետու մի կողմից ու մյուս կողմից, Տեր, բաժնեկցել այն բոլոր բարի բաներով, Տեր, որ դու մեզ խոսում ես ու տալիս ես, սովորացրում ես լինել շիտակ հարաբերությունների մեջ, փնտրել միաբանություն, Տեր, քո միաբանությունը, փոխանցելու քո սերը, Տեր Աստված, դուր մեզ կյանք քո փառքի համար, Տեր, լեցված ու քո անվան փառքի ձգտումով ողողված, Տեր Աստված, դուր մեզ նայելու մեր անձերից ու մեր եսից այն կողմ, Տեր, որտեղ քո արքայությունն է, Տեր Աստված, քո անձն է, քո գահն է, դու ես, Տեր, բարձրության մեջ նստած, Տեր, սովորացրում ես նայել վերևից բաներին, ոնց որ դու ես նայում, Տեր, սովորացրում ես նայել ու տեսնել, որ մենք մենակ չենք, Տեր, որ դու մեր հետ ես, Եղիսեի հետ քո բանակն էր, բայց մեր հետ դու ես, Տեր Իսուս, քո ներկայությամբ ու քո զորությամբ, փառք ես, Տեր, փառք ու գոհություն ես, մենք չենք վախենում մահից, բայց վախենում ենք քեզանից զատվելուց ու կտրվելուց, Տեր Աստված, թող մեր ամեն օրը թաթախված լինի քեզանով, Տեր Իսուս, փառք ու գոհություն ես, Եղի հավիտյան փառավորված, ու սովորեցրում ես ապրել քո հետ, Տեր Աստված, սովորեցրում ես լսել մեզ դուր բաց ականջ ու բաց աչք, ու Եղի հավիտյան փառավորված ամեն քրոջս ու աղբորս կյանքում, Հիսուս Քրիստոսի անունով խնդրեցինք, ամեն։